Բարև հայեր ջան։ Ուրեմն շարունակենք ազգին միացնելու, համախմբելու ծրագրի պայքարը, քանի որ մեզի շատ քանակով է պետք մարդկանց միացնել, գաղափարները բանել, տարածել, այս շատերը գիտենան, միանան, հասկացաք, չէ՞։ Ուրեմն ու մի նայեք, սկզբից ես նախքան բունթմային անցնելը, մի հատ շատ կխնդրեի, ով որ ասենք բաներ էր, նոր էր մտել, այս ալիքը լխաբար չէ։ Մինչև վերջ, սկզբից մինչև վերջ լսեք։ Ու շատ հետաքրքիր բաներ կա, բանենելու, որոշելու, քննարկելու բան։ Հետո կորոշեք ինչ է ճիշտ կամ սխալ, գրեք կոմենտարիաների մեջը ինչ կա ավելցնելու բան, հասկացաք։ Ու հիմի մի բան է նորից խնդրանք, ասենք հիմի ինչ որ հիմի այսօրվա թեման կուզենք բանենենք, տեսանյութեր է, այսօր տեսել եմ, ու ասենք խոսքի վերաբերվիկը կլոր սեղանի, ինչ որ կլոր սեղանի բան է, մոմենտ է, որ նոր կարող է ձեր կուսակցությունների բաները չեն այնտեղ նախագահները, բայց այդ ձեր էմոցիաները զսպեք, մեկ կողմ դրեք ու ուղղակի լսեք, որ կնանանք ճիշտը հասկանան։ Թե չէ ձևի էմոցիաներով, կուսակցական էմոցիաներով վրա բան եղան, հեչ բաներ չենք հասնի։ Մեկը իր կուսակցության բանը պատժ կայնելով, ուրիշին իգնորիրով տնելով, տեսակ, մինչև օրս այդ ձև ենք ապրել, հեչ բաներ չենք ասել, ճիշտ է։ Դրա համար անձի պես եղեք, հանեք գլխներիցդ, ես օրինակ, մի հատ այդ ձև օրինակ բերեմ, սկզբից ես ասենք, էն ուժերին սկզբից բան կենեի, պատժ կենեի բան, ու հետո զգացի, որ չէ, սեփական ուղեղը պետք միացնել, որտեղ բաներ կա, թերություններ շատ կտեսնենք, վրոյցի կսենք թերություններ ու բան կենենք, ներենք, ձեն չենք անել, իրանք է չեն ուղղել։ Ու դոնք է իրականում հետա շատ լուրջ հետևանքներով բան կենենք, կլացի տակ եղնենք, հասկանաք կմենք է։ Դրա համար այդ էմոցիաները մեկ կողմի դնենք, պետք է այս մոմենտներին առանց կուսակցական էմոցիաների մոտ գնանք ու լսենք, որոշենք ու դեռ ինչ պետք է անենք, որ ամեն ինչը հաշվի առնելով, ճիշտը զտելով առաջ երթանք, որ գանք ճիշտ ճանապարհին։ Մի նայեք, այդ բանը ասեցի, որովհետև հիմի ես որ ինչ որ պիտի միացնեմ, Բևեռի ալիքից է, որ որտեղ որ բան է, կլոր սեղանն է, իրանք կազմակերպել են ու տարբեր, ասենք, քաղաքական կուսակցություններ են, այնտեղ ուժեր են մասնակցել, կան, որոնք որ вообще անհայտ են, կան նոր թազա կուսակցություններ են ստեղծվել, բան, ու հիմա այդ իրանց այդ որոշումները, այդ քննարկումները, բաները մեզ պետք է լսել, բաներն են, էլի, որովհետև որոշենք ինչ անենք, ինչ անենք, որ ինչ սխալ բան ես է, ես տեղից կավելցնեմ, կարող է դուք է ավելի ճիշտ պատասխանը գիտենաք, կոմենտարիաների մեջ ինձ գրեք, որ գնանք մենք բոլորս միասին ամեն ինչը ճիշտ անենք ու սկսենք ուղեկցել բաներին, կուսակցություններին։ Ինձ ասած այն օրը մենք ոչ թե մենք ծառայենք կուսակցություններին, այլ կուսակցությունները, քաղաքական ուժերը մեզ պիտի ծառայեն։ Այդ է իմ ասածը, հասկացաք։ Թե չէ որ ասես նա մենք իրանց աջակցենք, սխալ թե բաները կսենք, ադի թե բաներ չենք բաներն է ուղղեք, պահանջե, աչքը փակենք, իրանք է հետեն կեշտան ավելի վատի։ Դրա համար հիմի այդ բանը մինչև վերջ պետք է լսել ու հետո գարենք մեր բանը, որոշումները, ինչ ձևի որոշի, ինչ տեսանկյունից կասկածները, կարծիքները։ Ու հետո որոշենք, մի давай անցնենք դիտելու։ Ինձ եւ մեզ բոլորից ուղղել իմաստ ունի մասնակցել ընտրություններին։ Կարծում եմ այո։ Ինչու՞, որովհետեւ բոլորիս հայտնի է, որ ընտրությունների միջոցով ձևավորվում է իշխանությունը։ Եթե չենք մասնակցում, հայտ չենք ներկայացնում, ուրեմն հրաժարվում ենք իշխանության մաս դառնալ։ Կարծում եմ այո։ Բայց մի հատ խելացի բան չհիմնավորեց, ինչու համար իշխանության մաս։ Այդ դու քեզ ով կթողներ դու իշխանության մաս կազմես։ Օ, քեզնից է ավելի հայտնի կուսակցություններ կամ բան, անոնք հույս չունին, բան վերցնենք դիա։ Լուսի բանակը ավելի շատ ժողովրդի մեջ իհարկե է, հայտնի է, քան թե ով ես, ինչ կուսակցություն է, չի տեսել, ինչ ուժ է իշխանության մաս։ Պահանջը կատարելով նաև կարողանալ լուծել իր իշխանության գլխին մնալու խնդիրը։ Այստեղ նա արդեն պարտվել է։ Աստծո հետ կատակ չեն անում։ Այժմ Ռուսաստանի գործոնի մասին։ Ռուսաստանը այլևս չեմ դիտարկում գործոն, որովհետև իր մայրամուտն է ապրում և ի վիճակի չէ միջամտել մեր ներքին կյանքին։ Այն մնացորդները ռուսական գործակալական ցանցի և ազդեցության գործակալների, որոնք դեռևս փորձում են կենդանության նշույլ ցույց տալ, ընդամենը մի քանի ամսից այլևս ծպտուն չեն հանելու և մտածելու են հետագայում արդարանալու մասին։ Ռուսաստանի հիմնական հենարանը դա ՔՊ կոչվածն է և իր կառավարությունը։ Դա բոլորիս է հայտնի։ Ներկայումս ՔՊ կոչվածը հակառուսականություն է խաղում, որպեսզի ստանա Արևմուտքի աջակցությունը, եւ եթե հաջողվի կեղծել ընտրությունների արդյունքները եւ իշխանությունը պահել, ապա Արևմուտքին համոզել, որ իրենք հաղթել են ռուսականամետ ուժերին, ինչպես նաեւ դիմում են ներկայացնելու Եվրոմիությանը անդամակցելու համար եւ խնդրում են աչքերը փակել բոլոր խախտումների նկատմամբ։ Իշխանության այսպես կոչված արևմտյան համագործակցությունը կամ ինտեգրումը, որոնք այժմ ինչ-որ կերպ Գաբրիելյան, ներողություն, ձեր Շորտը մենակ Նիկոլն էր, էլի ստեղ, էլ այնտեղ Լևոն, Քոչ, Սերժ, вообще никто, ես չես հասկնասի նից է, ում մարդն է։ Եկե մենակ ՔՊ բանկեն է, որ մենակ էդ մե ՔՊ-ն էր։ Այդտեղ զալ նստածներն է, սաղն էլ լավ գիտեն, բայց հարցումները եղավ, հայ մեկն է հարց չտավին, դե դու ինչի մենակ Նիկոլի անուկուդասը բեն մեկելները։ Հա, հիմա Ռուսաստանը գործոն, բան, էսինենտին գործոն չէ, ընկել է Նիկոլա արևմուտքից, կուզե աջակցություն ստանա։ Դա ստացել է, նոր դե Հարապաբյանը սա, քանի 19 միլիոններ, ինչ էր հատկացրել են նոր Նիկոլը նորից ընտրություններին վերընտրվի, բան, աջակցեն, լավ է կաջակցեն։ Այդ հարցը օդի մեջը մնացել է, բայց էլի հիմեկը բան եմ ես նորից, էլի որ պետք է տալ Եվրամիության գրասենյակի դեմը խիստ ձևի, խիստ խայտարա պուբլիշն ենելով պահանջել, որ դուք իրավունք չունիք աջակցելու այս ձևի դավաճան բռնատեր կառավարությանը, եթե ժողովրդավարական երկրներ եք իրականում, ուրեմն դուք պետք է նստեք ժողովրդի պահանջը լսեք, ժողովրդին աջակցեք, ժողովրդի հետ հաշվի նստեք ու немедленно դադարեցրեք այս ծախված տականքին աջակցելը։ Այդ հարցը լը հիմի էլի բանկեն ենք, որ բաներ ենք, շոշափենք ու պետք է այդ բանը բարձրացնել, անպայման էր տալ է պետք, հիմի իսկական ժամանակն է, դեմը առնել է պետք, ժողովուրդ ջան։ Պահանջեք ձեր այս բոլոր կուսակցություններից, այդ նախագահներից, որ այդ օրակարգը, դյա, հիմի դյա, թող միանան սաղ էս բաները, ով որ դեմ են Նիկոլին վերընտրվելուն։ Մի հատ թող միանան սաղ էս կուսակցությունները, ելին այդ բանի դեմը։ Քիչ կուսակցություններ չեն դյա զալը նստած։ Թող այդ հարցը բարձրացնեն այդ օրակարգը, ելին այդ Եվրամիության գրասենյակի դեմը պահանջեն, արդեն շատ զգալիորեն արձագանք որ այս անգամ կստանան։ Մի անգամ եղել էր, ես ասեցի անցած տարի, տա, ես որ շատ գլուխ տարա բանի, պահանջեցի ԱԺ բևեռից։ Ելան գնացին մեկ մի օրը, թակ մի օրը, մեկ կուպլետ միշտ սեն ու всё, հետո մարավ գնաց, բայց էս տալ էր պետք է կանես տալ էր պետք զայլատանել պուբլիշներն օրա, իրանք արդեն ուզած չուզած երես տալ որ դուք էդի ձևի բան եք, ժողովրդավարական երկրներ եք, օրա դուք ժողովրդին չեք լսել, ժողովրդի չեք աջակցել, այլ բռնապետին աջակցեք, մեզ է չեք հավատա, օրա մենք ճիշտ կսենք, դե բերեք ձեր դիզորդները, դրեք երկրի ներսում, տեսնեք ինչ կկատարվի, ինչ ձևի ոստիկաններով ինչ ձևի կվարվին ժողովրդի հետ։ Սկամ բանը լը մի հատ է, բաներ ենք, երեք բա էլի, ես հա ոչ թե ամբողջ նիստն էի տեսել, մի հատ հատված մենակ բևեռը տրել էր բանի հետ, Գարեգին Ղուկասյանի ելույթը դիք էլ լսեցի, դիք հիմի լսենք, ժողովուրդ ջան, դուք եք գրեք ձեր կոմենտարիաները, անպայման գրեք կոմենտարիաների մեջը, դուք ինչ կասկած եք բան, կարող ասենք, ես ուրիշ ձևի ասենք իմ տեսանկյունից, դուք է ունենաք ավելացում, որ ինչ է կարող է ավելի կարևոր բաներ դուք ասեք, որ ես նորից ավելացնեմ այս մեր բաների մեջը, տեսանյութերի մեջը։ Մասնակցեք, ակտիվ մասնակցեք այդ բաներին է խորհուրդ կտամ, բևեռի այս որ կա կլոր սեղանը, որտեղ մենակ բևեռը չէ, տարբեր ուժեր են քաղաքական։ Կապ չունի, ասենք խոսքի դոգը բանը չկան, ճիշտ է, բայց ահագին այնտեղ կան, որտեղ մեզ դիք պետք է օրա մենք հիմիկվանից ծանոթ եղնենք, այնտեղ ովեր է, ովքեր ինչեր են երե, ինչեր են խոսացել, որ երբ որ եկավ ժամանակը հասավ, եկան հանրային կլոր սեղանին, մենք արդեն գիտենք, որը ինչ է, ինչ ձևի հասկանաք, ինչ պահանջներ դնենք դեմերը, սաղ ամեն ինչը կարևոր է։ Պետք է հետևել, մտեք հետևեք, ես չեմ ասում մտեք լայք դրեք բան։ Դուք է ձեր կոմենտարիաներն եք գրեք, որ ով որ ընձ հետ համաձայն է, ասենք խոսքի բանը, այս հեղափոխությունը միայն պետք է անել, ոչ թե ընտրությունների։ Գրեք դուք ձեր կոմենտարիաները, միայն հեղափոխություն ու всё, ոչ մի, ով որ հանկարծ գնաց բանի, դավաճան է ընտրությունների։ Գրեք դուք ինչ ձևի որ կմտածեք, այս բաները նիստերը այդ կլոր սեղանի հետևեք ու գրեք, անպայման գրեք ձեր կոմենտարիաները այնտեղ է գրեք։ Մեր տանք առաջ, մի հատ Ղուկասյանին էլ լսենք։ Հանրական բևեռի խորհրդի անդամ, նախ ուզում եմ ասել, որ բևեռի խորհուրդը որոշում չունի ընտրություններին մասնակցելու կամ չմասնակցելու վերաբերյալ։ Այդ հարցը դեռևս քննարկումների փուլում է, եւ այն սցենարները, որ կարող են քննարկել, երկու ուղղությամբ էլ դեռ քննարկումները ընթանում են։ Բայց եթե որոշում պիտի կայացվի, ասենք, մեր բևեռի կողմից եւ նաեւ մասնակցություն լինի ընտրություններին, ապա անկասկած դրվելու է 700 հազարի, որի մասին խոսեց Արտաշեսը, հարցը, որովհետեւ պետք է հասկանալ, թե այդ ընտրություններին մասնակցելու նպատակը որն է։ Մեր Նա, տեսնիկ, ինչքան կերտ այնքան հետաքրքիր դառնա։ Նա, երեկ կամ կացը, ստից տարի առաջ ուրիշ բանով են, վեկտորով են, հիմա չես հասկնան, չեն փոխել վեկտորներս բևեռը, արդեն կամ կացեն, այս տանադրությունների դե չէ։ Դուք ընձեն էլ լավ գիտեք այնտեղ ինչքան այս 35 տարվա մեջ ինչքան լապել են, ինչքան հանցանքներ են եղել, այս ինչքան արուն ու կյանքի գնով հողերը ետ բերածը դերը ծախել են, այս 35 տարվա մեջ ինչքան հանցագործություններ են եղել, 14 միլիարդ են հասցրել պարկը, ահռելի մասշտաբներով ինչ թաթախված է դոնց ձեռները հանցանքների մեջը, ու իրանք ամեն ձևով պիտի պահեն իշխանությունը, ինչ ձև է կրծան։ Դուք էլի ձեզի ինքնախաբեությամբ զբաղվիք, բևեռ ես չեմ հասկնա։ Իրանք պետք է եղնի Նիկոլին է գտանեն, սա բան են մադրեն, մեկ քանի մոկի հետևից է կմադրեն, որ ռեժիմը իրանք պահեն իշխանության վրա։ Դուք ինչ ինքնախոհաբերությամբ, ես չեմ հասկնա անգելեք։ Ու սկանդալի քաղաքականությամբ զբաղվիք, ու այդքան բանը դուք չեք կրնա հաշվարկի բանեն է, ու փոխանակ ստեղ զալի մեջ ելեք պարզ է ձևի ֆորմուլիրovat ենեք, ապասնաված ենեք, ձևի մորա չէ, այս ձևի պիտի եղնի բան։ Այս բանը մենակ այս ձևի բացատրվի, որ դուք չեք ուզել այդ պահանջը տնեք օրա, ելիք ապացուցեք ու պահանջը տնեք օրա, հանրային սեղան, միացում, հեղափոխություն ու վերջ։ Դուք հանրային սեղանին չեք ուզել միանաք, անոր համար այդ պատասխանը ես ձեզի կտամ, որտեվ եղել է, էլ մեր երկու անգամ ես ասել եմ, ամեն անգամ չեմ կրկնել, օրա, եթե հանկարծ այս բանը մենք իրականացնենք հանրային սեղանը, մենք կտնենք այս պահանջը օրա, անպայման օրգանիզացիա պետք ստեղծել, ինչ որ ժողովուրդի, չգիտեմ, ինչ ձևի կոչենք, հանրային կամ ինչ որ բանը ավելի բարձր եղնի իր ուժը քան թե, ասենք, խոսքի իշխանության, որ ոստիկանները այս բանին, հանրային սեղանին, հանրային այդ օրգանիզացիային ենթարկվին, ինչ որ ժողովուրդը կպահանջի, խոսքի, իրանք չենթարկվին իշխանությանը։ Ու դրա համար իրանք, իրանց վիգետնի չէ, իրանք կուզեն օրական իշխանության, այդ ձևի մենակը բացատրվի, ուրիշ ձև չեմ տեսնի ես, որ այդպես նա ապխադիտ կեղնին։ Իրանք լսել են էդի բանը, իմ ասածս առաջարկություն օրը, մենք այդ ձևի բանը պիտի այդ ընթացքում օրենքների մեջ դնենք, օրա, որ ոստիկանները ենթարկվին ազգին, ժողովուրդին, ոչ թե իշխանությանը։ Հասկացաք։ Հիմի գրեք, դուք ձեր կոմենտարիաները գրեք։ Լավ, երթանք առաջ, երթանք առաջ, հələ նայենք ինչ կկատարվի։ Թե չմասնակցել։ Ես անձամբ ես եւ իմ ղեկավարած ուժը ունի հետեւյալ կարծիքը, որ պարտադիր է մասնակցելը, որովհետեւ դրա ալտերնատիվը կայանում է հետեւյալում. կամ ընդհանրապես քաղաքական հասարակական կյանքից բացակայել, որը մեր դեպքում ընկալելի չի, քաղաքական հասարակական կյանքով զբաղվելը մեր պես մարդկանց համար մեր երազած Հայաստանին գնալու ճանապարհն է, կամ ալտերնատիվ ճանապարհով իշխանությունը վերցնելն է, որը եւս մեր պես մարդկանց համար ընկալելի չի, քանի որ ալտերնատիվ ճանապարհով իշխանություն վերցնողները վերածվում են այն մարդկանց, ումից որ վերցնում ես իշխանությունը։ Այսինքն միակ լեգիտիմ եւ օրինական ճանապարհը մնում է ընտրություններին մասնակցել։ Ալտերնատիվ ճանապարհով։ Հարց է տագանքին։ Իսկ ալտերնատիվ ճանապարհով ընտրություններ պիտի եղնի, հե՞։ Թե սա ամեն ինչը էլի կեղծելով բաներով պիտի լեգիտիմ, հա, կկոչի։ Ամե ջանդամ եղնի լեգիտիմ, մենք հեղափոխությամբ մեր օգուտի համար, մեզ պետք է ալտերնատիվ շարժվել, թե այլ մեր շահերով շարժվել։ Ժողովուրդ ջան, մտեք անպայման այս տեսանյութերի մեջը դուք գրեք, որ մեկը խելացի, ոչ, հեչ մեկը տեսակ կարգին հիմնավորեք, թե չէ, որ երթանք ընտրություններին։ Սիկ հիմնավորել է, նրան խալտուրա։ Հասկացաք։ Մտեք անպայման այս տեսանյութը, մտեք, ես չեմ ասում մտեք լայք տարեք։ Մտեք, գրեք ձեր կոմենտարիաները, որի ինչ խոսքի համար, որ էս ինչ ձևի մանիպուլյուրը կենես, խապես կը բան կենես, նա սոնք ղրկած են բանի կողմից, ինչ կսե, այս ռեժիմի կողմից են ղրկած, օրական է ձևի, ստե մտե տուտա քարոզներով տուտա բանեն են, յանի արտարացնեն ընտրություններ, չգիտեք, չէ, նա տեսնիք ինչ կկատարվի այնտեղ։ Ու ցենանողը չկա, հե, չես հասկնա։ Մենք տանք հələ շարունակենք։ Միտք ասացիք, որի վրա ես կուզենայի անդրադառնալ, դուք ասում եք, որ բանը մեթոդական առումով բանը ամենաճիշտ տարբերակը ընտրություններն է եւ միակ տարբերակը ընտրություններին մասնակցելն է։ Եթե ռեժիմի տեսակետից նայում ենք, ինքը եթե տեսնում է իր դեմ պայքարող ուժը ընդամենը մի մեթոդական բանը գործիքակազմը ընտրել, ամբողջ ռեսուրսները այդ գործիքակազմի դեմ կենտրոնացնելով, հավանականությունը, որ ինքը այդ ռեսուրսային դիսբալանսի պայմաններում ինքը կհաղթի, շատ մեծ է դառնում։ Հետևաբար, իմ կարծիքով, թույլ տվեք չհամաձայնել ձեր այն տեսակետից, որ պետք է մենակ ընտրությունների մեթոդով բանը իշխանության դեմ պայքարը բանը մենք կազմակերպենք։ Բոլոր մեթոդներն է կարող ենք մեր մտքի մեջ ունենանք, ժամանակ առ ժամանակ բոլոր մեթոդներից կարող ենք փորձենք անդրադառնանք, բայց կոնկրետ ինչ որ պահին կարող ենք կենտրոնանանք այդ գործիքակազմից որոշակի մեթոդների վրա։ Իհարկե, ես իմ կարծիքն եմ, դուք ձեր, իհարկե։ Կներեք, բանը, ես մի հատ այդ օրինական թե ոչ օրինական ծայրահեղ օրինակ բերեմ, Հյուսիսային Իռլանդիայում բանը տարիներ շարունակներ, եթե ոչ տասնամյակներ շարունակներ, բանը հակաբրիտանական շարժում կար, որը բաղկացած էր երկու թևից, մեկը Շին Ֆեյն էր, որը քաղաքական թեման է, թևն էր, եւ կար ահաբեկչական թև, որը միջոցով բան էր անում։ Հիմա եթե ասենք բանը, ասենք ժողովուրդը գտնվում է ցեղասպանության եզրին եւ այլն եւ այլն, հետեւաբար իրանց եթե նկատմամբ եթե իրենց նկատմամբ արյունալի պայքար են կատարվում, ժողովուրդը իրավունք ունի ցանկացած ձևի, այդ թվում նաեւ արյունալի պայքար, այդ թվում նաեւ արյունալի, հա, համաձայն եմ։ Ուզում ասեմ, պետք չի ինչ որ սահմանափակումներ դնել, բայց իհարկե, եթե իշխանությունները ինչ որ սահմաններ չեն հասնում, պետք չի մենք էլ շատ բաներ սահմաններ հասնենք։ Լավ։ Իրականում ես որոշակի համաձայն եմ այնքանով, որ եթե ռեժիմը համարվում է օկուպացիոն, այսինքն մեզ բռնազավթված է երկիրը, իրանց դեմ ցանկացած մեթոդ կարելի է կիրառվի, բայց սա խնդիրն ինչումն է, խի ես գտնում եմ, որ սխալ է կիրառելը, որովհետև եթե այլ մեթոդով իշխանության, ասեմ, հայտնի խոսքը արնոց ձեռքերով չես կարող լավ գործեր անես, եթե այլ մեթոդով իշխանությունը վերցնում ես, դու ես վերացվում, այդ մեկ, երկրորդը այնուամենայնիվ հասարակության մեջ բոլորը չէ, որ այդ կարծիքին են, որովհետև հասարակության մի մասին մենք պետք է իրողություններին ճիշտ նայենք, մի մասին ենք մոլորեցրել են։ Փառք Աստծո, մեկը մարդն դեմ առավ, որ մենակ ընտրությունները որից չես կախնգե, ուրիշ ձևեր, եթե այս մոմենտը հասել է, իսկ ինչի ուրիշ ձևերով չբանենենք, կիրթ աշխարհ կքովա, եսի ինչ, մեզի կարևորը մեր շահերը մի առաջ տանենք, ես ներկային որ արդեն ազգը կախված է մազից ցեղասպանության վերանալու մոմենտով, ինչ ձև է կիրառենք, լեգիտիմ է ու օրենքով է, ու շատ է լավ կիրթ է։ Ճիշտ չէ, ժողովուրդ։ Հիմի գրեք, դուք գրեք ձեր կոմենտարիաները, թե այստեղ ինչ կարծիք եք, անպայման այս տեսանյութը 4 օրվա առաջվա տեսանյութ է Բևեռի։ Մի նայեք, որ Բևեռին է, բացեք, դուք էլ կոմենտարիաների մեջ դուք գրեք, ինչ ձևի կրնաք, որ մեզ պետք չէ բան, ընտրություններ մենք չենք հավատա ոչ մի դեպքում, ոչ մի բաները դուք լրիվ учитывать չեք երել, ոչ убедительный է ձեր այս սուտ քարոզները։ Տեսնիքը չէ, ասենք հակառակ Բևեռի բաներ, ուժեր էին, երկու ուժերն է ելույթ ունեցողները, մնակը մի հոգին, նայենք այդ մեկ հոգին ինչ պիտի եղնի։ Անպայման կարեք ժողովուրդ ջան իրանց այդ բացեք այդ տեսանյութը, չեմ կնալ այդ տեսանյութը ցույց տալ, շատ ժամանակ խլե։ 4 օրվա, 4 օր առաջվա տեսանյութը բացեք, գտեք, գրեք անպայման։ Ու անպայման հետևեք այս նիստերին, որտեղ տարբեր տեսակի ուժեր են այնտեղ։ Մեզ պետք է ճնշում գործադրենք, որ էլ այդ բաները սխալ քարոզները չտանին ժողովրդին խաբեն։ Մենք մնացել է մեզի մենակ այս վերջի շանսը, այս վերջի հնարավորությունը, որ մինչև ընտրություններ մենք կնանանք ռեժիմափոխություն անենք։ Չերեցինք ռեժիմափոխություն, всё, խաչը դնենք ամեն ինչի վրա, всё։ Կորացնենք ու всё։ Давай նայենք երրորդ բանը ինչ խոսա, ով է ինչը։ Ժողովուրդ ջան, նայեք, մի հատ էլ շատ կարևոր ավելացում, որ ասենք ուշադրություն դարձնենք, նայ, այս ձևիներին կրնա հենց ռեժիմի ծառայողներ են։ Դե մի կլոր սեղանը, չէ, եկել են, ասենք խոսքի ոչ թե նախկին ներկաներից են, չէ, այլ մի հատ այլ բան է, չէ, քաղաքական ուժ է։ Սոնց է կնա ղրկել են, որ հատուկ փչացնեն կլոր սեղանը, կամ ինչ որ բաներ разнюхать են, բան, իմ սած տեսիլքներից են, հասկացաք, ու կան ձևի բաներ կոխեն այնտեղ, յանի общий բանի դեմը կամ էս կուսակցության հետ յոլա չերտան չհամաձայնվին, բան, հասկնաք, բայց որ մի հանրային կլոր սեղան որ եղավ, հասկացաք, հանրային կլոր սեղանի առջև արդեն ժողովրդի խոսքը կեղնի, ոչ թե այն կուսակցության կամ այն կուսակցության, հասկացաք, առաջարկությունները կեղնի, բայց ֆիլտրաված կենե որոշեկը ժողովուրդը որն է ճիշտը, հասկացաք, ամեկը ապացուցեն բան կենեն, մենք ուրիշ ձևի կլոր սեղանը մեկ չեմ ուրիշ ձևի բանը, ասենք սուր հարցեր տնենք կտեմերը, պարզումներ, հասկացաք, չէ, որ իրանք չկնանան, մեզ նա բաներ խոսան, կողքից այնտեղ հեչ մարդ այդ բաներին, սխալ բաներին հարցեր չտնե, օրինական, մինչև մի այդ հարցը տնող չեղավ, թե բայց ինչի դու մենակ ընտրությունների մոմենտով խոսաս իշխանափոխության, այլ ոչ թե ավելի ճիշտ ձևի, որ նորա հեղափոխության մոմենտով կարելի է ավելի վստահ ենք, որ ռեժիմափոխություն կեղնի, քան թե ընտրությունների մոմենտով չի եղել, այդ հարցերը չի եղել, չէ, տեսնիկը, չէ, բայց որ հանրային կլոր սեղանի առջև այդպես բաներ, փորձ է մեկը այդպես բաներ խոսա, նախ այդ հարցերը մենք կտնենք դեմերը, տուպիկ կուտանք, հասկացաք, չէ։ Հիմա երթանք առաջ, դե, նայենք այն մեկ էլ հաջորդ տեսանյութը։ Հարգելի ընկերներ, եղբայրներ, քույրեր, պարոնայք, տիկնայք, իհարկե, ճիշտ ասեց մեր ընկեր Նարեկը, գոյաբանական ժամանակընթաց ենք ապրում, հայ ազգը իրական կայնած ընտրության առաջ, 26 թիվը լինելու է ամենա երևի առաջի 5 ամիսները ամենաճգնաժամային, եւ դա պետք է հաղթահարվի ճգնաժամային ծրագրերի միջոցով։ Հարցը ի՞նչն է, հա, մենք այն սկզբանը, երբ որ ստեղծեցինք Նժար սահմանադրական շարժումը, մենք որոշեցինք, որ մենք գնալու ենք ընտրության։ Դա օգոստոս ամիսն էր, ոմանք ասում էին, որ դա անհնար է, սխալ է, չի լինելու, արտահերթ կլինի, մենք պատրաստ ենք, այն վաղ էլ ենք պատրաստ։ Ինչ ասեմ, ան, տեսակ աչքերով, տեսակ, լսի, կանգններով, էլի երրորդն է, այն երկուսի պես էլի ռեժիմի ծառաներ, ինչ որ միշտ, մեկը լավ-լավ բաներ ինչ որ կսեն, ասենք խոսքի, բայց կարևոր բաները կոխենք վտանգի տակ։ Էս էլ են, նոնց պես զառանցեց, զառանցեց, այսօր անունը տալով, նոր անունը տալով, հա, որ բան են էլի, յան, իբր դե, հա, այս մարդուն ինքը հարկ է գա, ես իմ ինչ, հա, ազգային մարդ կհամարե, բան, շո Նիկոլը, հիշեք կա, չէ՞, նախքան իշխանության գալը, այսօր նոր անունները տալով, տո Սասնա Ծռեր, տո Վարուժան Ավետիսյանին, ես գիտեմ, բան, լավն ես, ինձին, այսօր նոր անունները տալ, նույն բանով, տակտիկայով, ասենք, էլի, այդ ձևի, вообще, ոչ մի, ասենք, կոնկրետնի հիմնադրել չեղավ էլի իրանց այդ բանի մոմենտը, որ ընտրությունների էստելու պատճառը չկցան, կոնկրետնի, ասենք, պրիչին, հիմնադրեն, որ убедительներ, էլի, вообще, ոչ մի ձևի։ Ուրեմն, կարոջի ժողովուրդ ջան, խնդրեմ գա, դուք է մասնակցեք էս բանը, հետևեք էս նիստերին, գրեք գա դուք ձեր կոմենտարիաները սաղ, այդպես պետք է վրա տալ ճնշում են էլ, օրա, вообще, օրա զգան, օրա իրանք այդպես մեծ ազատության մեջ չեն, անպայման։ Սոնց պետք է ֆիքսերով է տենել, ու լավ գիտեցեք, լավ հիշեք, սոնց բոլորի վերջի տոշկեն հանրային կլոր սեղանի առջև է։ Հիշեք իմ խոսքս։ Մենք կենենք այդ բանը բոլորս միասին, որ մեզ համար ամենաձեռնտու ձևը այդ ձևը, օրա, արդեն ժողովրդի ազդեցության տակ մենք իրանց պահենք։ Ով էլ որ գա իշխանության, մնա ժողովրդի ազդեցության տակ։ Շատ վերվեր չկրնան անթռնին, շատ կան արտոնություններ չտանք։ Կարևորը մենք ոստիկանությունը պահենք ժողովրդի ձեռի տակ, որ ժողովրդին ենթարկվի, ոչ թե կա իշխանությանը։ Մի հատ է ավանդաբար տնեմ գա էլի սխեման, ով էլ որ չի տեսել, թող նորից էլի տեսնի, ու այսօր սկանով վերջացնենք։ Մոռացա կարճ ձևի մի հատ բացատրեի, օրա սխեման դուք ամբողջովին հասկնայք, հիմա նայեք, ժողովուրդ ջան, մեզի առաջի հերթին պետք է քաղաքական ուժերին համախմբել, որ քաղաքական ուժերին համախմբեցինք, արդեն ժողովուրդն է կհամախմբվի։ Ու հիմա նայեք, քաղաքական ուժերին ինչ ձևի պիտի համախմբենք, մենք կբերենք, այսինքն, ալիքով էս ծրագրի, մենք որ սկսենք համախմբել, դա բան կեղնի, էլի, ասենք, պատվիսացա եղնելն է, էլի, ինչ կեղնի, բաժանորդագրվել, հա։ Բաժանորդագրվենք կա շատ քանակով, շատ քանակով որ բաժանորդագրվանք, արդեն այդ ժամանակ մենք կնանք հանգիստ բան անել, բերել, նստեցնել իրանց հանրային կլոր սեղանի առջև։ Ու մի մնացածը դե մանրամասը, դե ուրիշ տեսանյութով սխեմայի պես երած է, նայեք, հասկնաք կլրի բաստեն։ Ան, հիմա նայեք, սկսենք ժողովուրդի հետ կլոր սեղանը, հանրային կլոր սեղանը, այսինքն ժողովուրդի կլոր սեղանը, ասենք դատավորն է, չոր դատարան։ Նայեք, այս բաժակների վերեկն է գրած է Հայրիկյան, Գուրգեն Սիմոնյան, Լույսի բանակ է, ու տես տարբեր ուժեր են, էլի, Աժա Բևեր է, Դոգ է։ Նայ, իրանք պիտի ինչ որ ունին, ամեն ինչ, ինչ որ ծրագրեր ունին, կան ստեղ, սաղ ամեն ինչ ասեն, ապացուցեն, որը ռսամետ է, չէ, ասենք, որը թուրքամետ, որը արևմտամետ ու տարբեր ձևի, իրանք պիտի կան ստեղ, իրանք ճիշտ ստեղ ապացուցեն։ Ոչ թե ասենք իրանց բաներից, ալիքներից, ենին, ասեն, չգիտես, որն է սխալը, որն է սուտը, ժողովուրդը չեն հասկնա, հասկնաք կա։ Ու այդ ձևի ստեղ ամեն ինչը պիտի ապացուցեն։ Համարյա մեծ տեսակ բանավեճի տեսք ունենա, ստեղ որոշվի գա։ Որոշվի գա, ստեղ իրանք բան կենեն, ասենք խոսքի, զտեն կքննարկեն, զտեն, որ ծրագիրն է, ասենք, պիտի օգտագործվի, չէ, ասենք։ Ու մոտավորապես կրնա սկզբից եղնի մեր երեք ձևի վարիանտ, դիք դրվի գա YouTube ալիքով բան կա, չէ, տեղ կա, տեսնա որ Տնենք բանի, քվեարկումի։ Ժողովուրդը քվեարկեկը, հասկացա՞ք։ Ժողովուրդը կքվեարկե, որ վարիանտը իրեքից, ասենք առաջի տուրի մեջ է, մե վարիանտը դուրս կչրտվի, չէ, հետո կերտա երկրորդ տուր, երկրորդ տուրին նոր արդեն այդ երկուսից մեկը կընտրվի, դրվի կդեմերեք սրան։ Էս ենք, մենք էս կուզենք, էս ծրագրով։ Հասկացա՞ք, այդ ձևի արդեն հիմի որն որ դաժե չուզե, ուզած չուզած, ինքը որ խաղից դուրս չմնա այս քաղաքական ուժերը, արդեն ուզած չուզած, պիտի իրանք արդեն ընդունեն ժողովրդի կամքը, հասկացա՞ք, չէ։ Նայեք, ինչքան ազնիվ վարիանտ կսեմ, չէ։ Ինչ որ այան, մեկը կսե ռուսն է մեր բարեկամը, մեկը կսե նիկ է մեր բարեկամը, մեկը են ձևի ամեկը, իրա կողմը գցակտեն են բանի պես, ոտանավոր պես խեց գետինը, գայլացու գորակա այդ ձևի։ Բայց ստեղ արդեն այդ բանը չի անցնի, հասկացա՞ք, չէ։ Այդ բանը չի անցնի, արդեն ուզած չուզած իրանք պիտի բան եղնին։ Ու հետո այդ ձևի մենք բան կենենք կառավարություն։ Մի այդ ուժերը արդեն իրանք, ասենք խոսքի, որը չի մնա ստեղ, թողնի հեռանա, որն էլ օրա կմնա, ու դրանք կմնան կառավարության մեջ այդ ուժերը։ Հասկացա՞ք։ Որն էլ օրա չի մնա, ուրեմն դրանք դավաճան ուժեր են, այսինքն սխալ բան են, իրանք ուզեց առաջարկել դավաճանական։ Չի ընդունվե, իրանք է չեն կրնա այդպես մնա, հեչ է մնան, ավելի լավ, թող թողնին երթան, մեզ պետք է օրա ճիշտ ծրագրերը, ճիշտ հայամետ բաները, ծրագրերը մնա, հասկացա՞ք, չէ։ Հիմի նայեք, այդպես որ եղավ, արդեն կուկան սաղ մեկ գաղափարի ստեղ։ Կուկան մեկ գաղափարի, արդեն ստեղ խաբել չի եղնի։ Ես 100% գիտեմ, որ սենք կան, թողը մեկ է պարոն Հայրիկյանը իրար հետ թշնամի են։ Բայց սենք սոր խաբածը սի կբռնե, չի թողնի սուտ բան սե խաբե, են որ խաբածն են կապացուցե, հասկացա՞ք։ Այդ ձևի ստեղ սուտը կվերանա։ Ու արդեն մակրվա վրա արդեն իրանք ուզած չուզած արդեն կհամախմբվին։ Իրանք որ համախմբվան, հաշվեք, ասենք ամեն ուժի հետևից բան ա եղած, չէ, համակիրներ ունի ամեն ուժը իրանց քանակով։ Մեկը ասենք խոսքի 5000, մեկը 10000, մեկը 3000, մեկը 30 40000 է ձևի։ Այդ մնացած ուժերի ծաղ այդ համակիրները արդեն նույնպես համախմբինքը այդ մեկ գաղափարի։ Հասկացա՞ք, եղավ որ համախմբման։ Ինչ որ ասենք խոսքի կան օրա ուժեր օրա թողին հեռացան, չէ, ասենք, որոնք որ խաշտախ ուժեր կամ չեկան մասնակցին նույնիսկ։ Այս բանը ժողովուրդը արդեն տեսնի կը, այդ ոնց համակիրները որ իրանց ընտրած կուսակցությունը չի եկել ստեղ մասնակցել։ Զգան որ ստեղ է ճիշտը, միակ ճիշտը ստեղ է։ Իրանք է արդեն ոնց փրախեն ու կան ստեղ կմիանան։ Դիք այդ ձև է, դիք բնազդային էլ է դաժե։ Իրանք որ տեսան որ արդեն ստեղ շատ է ու հասկանան որ որտեղ է ճիշտը, հասկացա՞ք։ Ու կան կմիանան ստեղ ժողովուրդին լրիվ այդ բաները, համակիրները։ Ու այն մնացած ասենք խոսքի մե 50%-ն էլ օրակսեմ հեչ մեկին համակիր չեն ու հետաքրքիր չեն, արդեն հույսերը կտրել են, հավատները կտրելուց հույսերը կտրել չեն զբաղվեց հարցերով բան, դոնցից մեկ 25%-ն է, ասենք խոսքի թողեղնի անտարբեր մենակ ուտելու համար կաբրին է դե, բայց մնացած են 25%-ն է, 100% բան են, զբաղվում են, բայց օրա հույսերը կտրած էլ չեն բաները, տեսան որ սպես բան կա արդեն, հասկացա՞ք, այս ձևի ճշմարիտ ազնիվ բան կա։ Իրանք կսկսեն արդեն միանալ այս շարժումին։ Հասկացա՞ք, այդ վաղ արդեն կրնա միլիոններ արդեն համախմբվի, հասկացա՞ք, միլիոններ, դաժե սպյուրքից է, դասից է, սաղ արդեն ով որ հայրենասեր է, կմիանա, դաժե նույնիսկ ելին կուկան Հայաստան, ես էլ հետը։ Ահա, սկան բանը, մի սկան բանը, լրիվ արդեն պարզ հասկացաք, չէ, ինչ կայֆ ազնիվ ձևի, շատ ցենտր ձևի, որ ու հնարավոր ձևն է ամենա, ու որ նորա համախմբեկը ժողովուրդին։ Հասկացա՞ք, սկան բանը, դե ուշադիր նայեք։ Ու մի հատ է շատ կարևոր ավելացում, ժողովուրդ ջան, նայեք, մի ով որ ասենք տեսավ հավանեց, չէ, ծրագրին, ու ավելի լավ կերնի, ասենք ես բանը, այդ բացատրածը սխեման անգիրեն է, ասենք կողքից ոտաս վրա մարդկանց վրա ուզենա բանեն է, կիսվի հետները, որ մարդիկ կան, որ լավ չեն հասկանա, էլի, ասենք բացատրելու չեն պատկերացնել, թող դուք է բացատրեք, ավելի լավ իրանք հասկանան ու ասենք փոխանցեք իրան, չէ՞։ Ու մեկ է աշխատեք, ասենք խոսքի նայեք, մարդիկ է կա, տեսնինք, լսենք, ասեն հա շատ լավ, ընդիր ծրագիր է, բայց որ իրականանա շատ լավ կեղնե, էլի, որ եթե չեք պատկերացնեք, բան կենեք, թե ֆանտազիա եք մտածեք անհնար է իրականացնել, բերեք փորձեք, ախպեր ջան, տեսեք, շատ բաներ, նայ, անհավատալի բաներ էր, չէ՞, որ Սովետական Միությունը ում մտք են կանցնել կփլուզվեր կամ այդ Սովետական Միության ընթացքում ում մտքով կանցներ, որ ելնեին անկախություն պահանջեին ու ստացավ, չէ՞, այդ ամեն ինչը ֆանտազիա էր, բայց տեսեք, որ ստացավ լրիվ։ Դրա համար, որ եթե նույնիսկ համաձայնեք ու բան կենեք, թե ֆանտազիա է, փորձեք։ Դրա փորձելն է ձեզնից ինչ կանցնի, բաժանորդագրվիկ պիտի ու տարածեք, օգնեք էլի այս ծրագրին։ Բաժանորդագրվեք, տարածեք, եթե ձեզնից անցնել է, հա, մեկը կոմենտարյաներ։ Կոմենտարյաներ, լայքերն է, ես բացատրել եմ, լայքերը, ասենք, Ոչ տենց համար, այլ բանը, այս ալիկորը սկսե աշխատել է լավ, որ ժողովրդին շատ տեսանել եղնի, եթե դժվար չէ, լայք սխմեք մեկը ու կամենտարիա գրեք ու սենք խոսքի բան եղած, էլի բացատրել եմ, որ եթե ժամանակ չունիք, արդեն գիտեք, անգիր եք, երե տեսել եք այս ամեն ինչը, ուղղակի թողեք մեկ քիչ եմ գոնե բանը, տեսանյութը, որպես յանի նայեք, դիտեք, էլի, այդ ձևի YouTube-ը կաշխատի, ասեք, բացի մեկից լայքը զարգեցիր ու փոփ դուրս եկար ես տեսանյութից, ինքը էդի չի հաշվի, որա բան դիտել ես, էլի, դիտողների քանակը, բան, էդի կուժեղցնեք ալիքը, հասկնաք, այդ ձև է։ Ես դի իմացել եմ այդ ձև է։ Ու այդ վաղ արդեն ալիքը կսկսել լավ աշխատել, որ այս բանը, տեսանյութը լավ, լայն բան ունենա, տեսարան, որ ժողովրդին ավելի արագ այս ծրագիրը ինֆորմացիան հասնի, ինչքան շատ արագ ենենք, հասկացաք, այնքան շուտ մենք կարողանանք այս հարցը լուծել, որ մեզ քիչ ժամանակ է, շատ չնչին ժամանակ է մնացել, պատկերացրեք, մինչև ընտրություններ մեզ մոտավորապես համարյա 600,000 մարդ է պետք հավաքել, որ բան ենենք, կնանանք հեղափոխություն ենենք, հասկացաք, այսքան բանը։